Գիտեմ, կցնդի վերջո կյանքի տեսիլքը հրաշք, և վերջին քունը կիչնի ծանրացած կոպերիս վրա, սակայն ինչպես միշտ, գիշերն աստղազարդ կգա վերստին, և տիեզերքում արթնացող այգը իր ճաճանչափայլ գահին կնստի, կշարունակվի կենաց խաղն էլի այս աստվածընծա աշխարհին ի սեր, և մարդիկ միմյանց կտուրների տակ դարձյալ կցնծան, ցավեր կկիսեն, այսպես եմ այսօր աշխարհին նայում, այս խոկումներն են հմայում ահա, և տիրակալ է դարձել իմ հոգուն հետաքրքրության ծարավը անհակ, ոչինչ ոչ մի տեղ ոչնչություն չէ, և ես զգացի, հասկացա հանկարծ, որ թանկ է հողի ամեն մի թիզը, ամեն մի գուղձը և պտղուցն անգամ, աննկատելի ամեն փոքրություն, մինչև իսկ կյանքը միջատ մրջունի, մինչև իսկ հոգին անշոշափելի, որ միևնույն է իր գինը չունի, անգինն է ամեն ինչ ունեցել է, ինչի հետևից վազել չեմ հասել, ինչը մերժել եմ ինչ-որ ժամանակ, և ինչը տեսնել չեմ կարողացել։ Օրորվում է լաստը գետի ալիքներում, մեկին տանում տնից, մեկին տուն է բերում, երկու ծանոթ գյուղակ ափերն ի վեր փռված, հոլովում են կյանքի հոգսերի մեջ խրված, ինչ աղետներ տեսանք, անհիշելի հնուց, ինչ բախումներ անմիտ, որ պատմության փոշոտ պահոցներն է քշել մոռացության քամին, որքան ոսկի, արյուն ու զրկանքներ որքան, հրաբուխներ ոխի, երախներում նրանց քանի փծուն գահեր դարձան հող ու մոխիր, հեղեղուկ են մարդու հոգում խլրտացող տենչանքները ծածուկ, որ խոստանում են մեզ մեկ նեկտարը քաղցր, մեկ թույնը մահացու, դե իսկ այստեղ ահա զույգ ափերին գետի երկու գյուղակ, որոնց անունն Աստված գիտի, և որ նիբուն լաստն է լողում ալիքներում, մեկին տանում տնից, մեկին տուն է բերում։ Ապրում ենք գետափի նույն գյուղում, նա և ես, այսքանով մեր բախտը բերել է իսկապես, երբ կեռնեխն է երգում նրանց տան մոտերքում, կրծքիս մեջ իմ սիրտն է կաքավում ու երգում, ամեն օր սիրասուն գառնուկներն իր երկու արածում են մեր ծեր ուռենու շվաքում, ես նրանց ծնկներիս եմ առնում, երբ դյութված նվագից սրնգիս չափարի արանքից մտնում են մեր այգին, մեր գյուղի անունն է Քոնջոնը, մեր գետը կոչվում է Օնջոնը, իմ անունը գյուղում ամենքին է հայտնի, իսկ նրան կոչում են պարզապես Ռոնջոնը, մեր տնից նրանց տուն ընկած է ծաղկավետ մի արոտ, ափիս չափ մի արոտ, որ անցնել չեմ կարող,
Մեղուները նրանց գտել են ճանապարհը բանուկ, նեկտարը օրնիբուն մեր այգուց են տանում։ Բարդերը, որ այնտեղ աղոթքով տիրոջն են խոստանում, նետելով գետի մեջ, որ օծվեն օրհնված ջրերում, ալիքները նրանց գհատից մեր գհատն են բերում, քչփչան աղջիկներ են գալիս այնտեղից մեր շուկան, ծաղիկներ ծախելու, նրանց մեջ նա չկա ու չկա։ Մեր գյուղի անունն է Քոնջոնը, մեր գետը կոչվում է Օնջոնը, իմ անունը գյուղում ամենքին է հայտնի, իսկ նրան կոչում են պարզապես Ռոնջոնը։ Այն օրերից ի վեր, երբ Հիսուսը մահվան սկահակում հանուն աղմկագոչ անկոչների, դրեց անմահությունն իր հալածված հոգու արդեն տարիներ են անցել հարյուրավոր։ Նա իր հավերժական կացարանից այսօր մի կարճ ժամանակով իջավ աշխարհն ունայն եւ վերստին տեսավ մոլուցքը հնամյա, որ խոցել էր իրեն, տեսավ դաշույնը նենգ, տեգը ամբարտավան եւ կեռ յաթաղանը տեսավ վայրակ։ Ծուխ ու մխով լեցուն գործարաններ տեսավ հսկայական, ուր ծայրերն են սրում եւ սայրերը դրանց, շուրջը կայծեր սփռող սրաքարերն անդուլ ու անդադար։ Ափի բերան մնաց, ոճրագործի ձեռքին շողշողացող մի նոր նետի տեսքից սաղմռկելի, որի երկաթակոպ մարմնի վրա քուրմը իր անունն էր քերծել եղունգներով։ Այն ժամ Քրիստոսը կրծքին սեղմեց ափերն ու հասկացավ, որ պահերը մահվան վախճան չունեն, եւ գիտությունը նոր նիզակներ է կռում, որ մխրճվում են հոդերի մեջ, եւ այն մարդիկ, ովքեր խաչ հանեցին իրեն, տաճարի մութ ու խուլ անկյուններում անձայն ծպտվելով, շատացել են անչափ ու բազմանում են դեռ, եւ տաճարի բեմից լսելի է ձայնը նրանց աղոթքների, հղված մարդախոշոշ մարտիկներին. Սպանեցեք անդուլ, սպանեցեք, եւ երկնքում հնչեց կանչը մարդու որդու. Արդարադատ Աստված, մարդկանց Աստված, ասա, ինչի համար, ինչու ինձ լքեցիր։ Հանդիպման պահին խաչվեցին մի պահ հայացքները մեր, բեղս նոր ծլած ջահել էի դեռ, նա ինձ հարցրեց, ում ես որոնում, պատասխանեցի, տիեզերական պոետն իր երգից անվերջանալի, անհասկանալի մի նպատակով դուրս քաշեց մի տող եւ հանգիստ նետեց հոսանքների մեջ երկրային քամու, որտեղ լողում են բույրերը ծաղկանց և ֆլեյտայի հնչյունները մեղ։ Տողը թափարող իրեն ներդաշնակ տող է որոնում, և բզոցն անխոս որոնումների հնչում է նրա մեղվաթևերին։ Լռեց, հայացքը փախցրեց մի կողմ, ու ես տխրությամբ հարցրի նրան, ինչ ես մտածում։ Նա մեկիկ ծաղկաթերթերը պոկելով ասաց, իսկ ոնց կիմանաս անթիվ անհամար առկայծումներում, նա գտավ, թե ոչ տողը համահունչ։ Պատասխանեցի, այն ինչ փնտրում եմ, կյանքում երկատված ու կիսակատար դեռ գաղտնիք է մեծ, որ պիտի բացվի
ինքն իրեն մի օր, ինչ որ անսովոր մի արձագանքով անսպասելի, և կճանաչեմ գաղտնիքը խորին, հոգիների հետ ներդաշնակվելու։ Նա վերջին թերթն էր պոկում լռությամբ, նուրբ, թխլիկ վզին փայլատակում էր բարակ մի մանյակ, ասես ամպիկին հպվել էր թեթև, աշնանային մի դալուկ ճառագայթ, իսկ աչքերի մեջ շողում էր ինչ-որ շփոթվածություն և ինչ-որ մի վախ, թե ինչ-որ մեկը չբացված նրան ուր որը պիտի հեռանա անդարձ։ Կանգնած էր անշարժ, մտասույզ այնպես ու տագնապահար, չգիտեր ասես, թե ինչ որոշի։ Ես տեսա նրան դեպի լայն աշխարհ տանող ճամփեզրին, սպասում էի այնքան ցանկալի հանդիպման հույսով, և նա հեռացավ։ Ով իմ անցյալ, անհաջողակ իմ ուղեկից, թափառում ես դու իմ հետքով, ստվերների բազմությունը իմ անպտուղ երազների օթևանից, ինձ հետ են միշտ և ձգում են ինձ դեպի ետ։ Քո սիտարի մեղեդիները հնչում են այնպես աղոտ ու հուսահատ, ինչպես մենակ մեղվի բզոցն անտառի մեջ ծաղկաթափված։ Իմ անցնելիք ճանապարհին պառկում ես դու ստվերի պես, ինչպես լեռը մայրամուտին անպարագիծ լույսերի մեջ անպարզորոշ ու դեղնաներկ։ Պատառոտիր սարդոստայնը ցնորքներիս և ազատիր դու իմ հոգին, դու, որ մահից գողացել ես ալմաստները տառապանքիս և ծիածանն իմ անկատար երազների։ Դրանք հիմա դու մահվանը ետ տուր կրկին, աշնանային հեռահայաց երկնքի մեջ կապտավճիտ, հնչեց սրինգը թախծալի, դա մի հավերժ թափառական տուն է դառնում առանց բեռի, նրա հետքով ես եմ գնում։ Նոր կյանքի համար ահավերստին մեծ մարդն է ծնվում, բերկրանքի դող է սրտերում ամեն փոքրի և մեծի, ամեն խոտի մեջ, որ այս երկրային փոշով է սնվում։ Եվ աստվածների աշխարհում ահա գվում է խեցին, աշխարհում մարդկանց գոսերն են զարկում հաղթականորեն, մեծ ընծնունդի սրբազան պահն է մոտենում նորեն, նորալուսինն է ցնծում, խավարից իր մարտը շահած, վարում մթության ընկած բերդերն են ծխում շնչահատ, արևագալի լեռան գագաթին հնչում է խրոխտ խոսքը ողջերթի, առաջ, օն առաջ դեպի կյանքը նոր, և երկինքներն են դղրդում անդուլ, փառք, յուր հազար փառք ծնունդին մարդու։